Արգելի պատգամավորներ, արգելի ներկաներ, որակարգային երկրորդ հարցով ձեր քննարկմանը ներկայացված Հայաստանի Հանրապետության հարկային օրենսգրքում լրացում կատարելու մասին օրենքի նախագիծը, որը օգոստոսի 12-ին արժանացել է կառավարության հավանությանը։ Նախագիծը տարբեր հարցակներում քննարկելու առիթ արդեն ունեցել ենք, այդ թվում ազգային ժողովի տնտեսական հարցերի և ֆինանսավարկային ու բյուջետային հարցերի մշտական հանձնաժողովներում աշխատանքային ձևաչափով, նաև ընդլայնված կազմով, իսկ ահա այս պահին այն արդեն մեր տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովի նիստի օրակարգում է։ Նախագծի կարգավորման առարկան բնակարան ձեռքբերելու, անհատական բնակելի տուն ձեռքբերելու կամ կառուցելու նպատակով ներգրաված հիպոտեկային վարկի սպասարկման համար վճարվող տոկոսները եկամտային հարկից հետ վերադարձնելու համակարգի վերանայումն է։ Նախագծի առջև դրված են երկու հիմնական նպատակներ. առաջին՝ կառուցապատման կամ քաղաքաշինական իմաստով տարածքային համաչափ զարգացմանը նպաստելու նպատակադրում, և երկրորդ՝ համակարգին ավելի ընդգծված սոցիալական նշանակություն հաղորդելու նպատակադրում։ Որպեսզի հարցի զեկույցը ավելի համապարփակ լինի, կարծում եմ արժե 1-2 րոպե տրամադրել և կարճ պատմական ակնարկ կատարել համակարգի ներդրման և անցյալ տարիների ընթացքում վերանայման մասին։ Ըստ այդմ պետք է նշել, որ համակարգը ներդրվեց 2014 թվականի նոյեմբերի 1-ից և համակարգի ներդրման փուլում հիմնական հետապնդվող նպատակը մեր գնահատմամբ տնտեսական էր, այսինքն ակնկալվում էր տնտեսության շինարական հատվածի ակտիվացմամբ ու նաև հարակից ոլորտների ակտիվացմամբ գեներացնել տնտեսական ակտիվություն, ինչու ոչ, նաև հարկման բազաներ, բայց նաև զուգահեռաբար նպաստել բնակարանային ապահովման խնդրի լուծմանը։ Այնուհետ հարկային օրենսգրքի ընդունմամբ, արդեն ունենալով նախորդ ժամանակաշրջանի իրավակիրառ պրակտիկան և որոշակի վերլուծական արդյունքներ, որոշվեց համակարգին որոշակի սոցիալական ուղղվածություն հաղորդել, և ըստ այդմ անաձեռնարկատերերը և նոտարները համակարգից դուրս հանվեցին, ինչու, որովհետև 2018 թվականի հունվարի 1-ից անաձեռնարկատերերը և նոտարները սկսեցին վճարել շահութահարկ, ի տարբերություն մինչ այդ վճարող եկամտային հարկի, և եթե այլևս եկամտային հարկ չի վճարում, դրա վերադարձի մասին խոսելը բնականաբար արդիական չէ։ Սահմանվեց գործարքի առավելագույն շեմ 55 միլիոն դրամի չափով և ամրագրվեց, որ այս համակարգի շրջանակներում կսպասարկվեն միայն այն գործարքները, որոնց մեծությունը չի գերազանցում նշված շեմը։ Զուգահեռաբար ներդրվեց եռամսյակի կտրվածքով եկամտային հարկի վերադարձի առավելագույն չափ, որը ըստ էության հիմնված էր գործարքի առավելագույն շեմի և այդ պահին գործող հիպոտեկային վարկերի սպասարկման միջին տոկոսադրույքի վրա և կազմում էր 1.5 միլիոն դրամ, և կարևոր սահմանափակումներից վերջինը այն էր, որ ամրագրվեց, որ 2018 թվականի հունվարի 1-ից հետո անձը որպես վարկառու կամ որպես համավարկառու միայն մեկ անգամ կարող է օգտվել այս համակարգի շրջանակներում եկամտային հարկի վերադարձի հնարավորությունից։ Եթե վիճակագրորեն խոսենք, ապա կարող ենք արձանագրում կատարել առայն, որ համակարգի ներդրումից ի վեր և շահառուների թվականակը և բնականաբար պետական բյուջեից վերադարձվող եկամտային հարկի գումարը պրոգրեսիվորեն աճել են, այդ մասին են խոսում նաև թվերը, մասնավորապես եթե 2015-17 թվականներին տարեկան կտրվածքով շուրջ 800-ից 1000 նոր շահառուներ էին ունենում, 18-19 թվականներին մոտ 2000, ապա դրանից հետո շահառուների թիվը տարեկան աճում է ավելի քան 5000-5200-ով։ Համապատասխանաբար նաև նույն սցենարով աճում են վերադարձվող եկամտային հարկի գումարները։ Եթե 2016-17 թվականներին վերադարձվող եկամտային հարկի գումարը աճում էր տարեկան կտրվածքով շուրջ 1 միլիարդ դրամի չափով, ապա 2019-ին աճը կազմել է 3.3 միլիարդ դրամ, 2020-ին 5.4 միլիարդ դրամ, հասնելով 13.3 միլիարդ դրամի։ Ակնկալվում է, որ 2021 թվականը կամփոփվի շահառուների շուրջ 17.000 թվականակով, այս պահին եղած 16.100-ի համադրմամբ, իսկ վերադարձվող ամբողջ եկամտային հարկի գումարը կհատի 20 միլիարդ դրամի սահմանագիծը։
Անդրադառնալով նախագծի կարգավորման առարկային, պետք է նկատել, որ նախագծով առաջարկվում է ըստ տարիների եւ ըստ գոտիականության միայն Երևան քաղաքի վարչական տարածքի սահմաններում աստիճանաբար դադարեցնել եկամտային հարկի վերադարձման համակարգի գործողությունը։ Մասնավորապես առաջարկվում է ամրագրել, որ եթե հիպոտեկային վարկը ստացվել է մինչև 2022 թվականի հուլիսի 1-ը եւ բնակարանն էլ ձեռք է բերվում առաջին գոտում, ապա համակարգը հաջողությամբ կարող է սպասարկվել, կիրառվել, իսկ այդ ամսաթվից հետո ստացված հիպոտեկային վարկերի մասով, եթե գույքը ձեռք է բերվում առաջին գոտում, այլևս համակարգը չի գործելու ըստ նախագծի։ Նույն տրամաբանությամբ առաջարկում է ամրագրել, որ համակարգը չի կիրառվի 2023 թվականի հունվարի 1-ից հետո ստացվող հիպոտեկային վարկերի մասով, պայմանով, եթե գույքը ձեռք է բերվում երկրորդ գոտում եւ 2017 թվականի ներողություն 2023 թվականի հուլիսի 1-ից հետո, եթե գույքը ձեռք է բերվում երրորդ գոտում։ Այնուհետ 1.5 տարի դադար է առաջարկվում ժամանակային առումով եւ կանոն, ըստ որի եկամտային հարկի վերադարձը չի կիրառվի այլևս, եթե վարկը ստացվում է 2025 թվականի հունվարի 1-ից հետո։ Ուզում եմ եւս մեկ անգամ հնգծել, որ նշվածը վերաբերում է բացառապես Երևան քաղաքի վարչական տարածքում գույքի ձեռքբերմանը կամ կառուցմանը, որովհետեւ նախագծի հիմնական նպատակը, ինչպես արդեն ասացի, քաղաքաշինական կամ կառուցապատման առումով տարածքների համաչափ զարգացմանը նպաստելն է, եւ ըստ այդմ շինարարությունը, բնակարանաշինությունը դեպի մարզեր ուղղորդելը։ Զուգահեռաբար, որպեսզի չունենանք անկանխատեսելի հարկային միջավայր արդեն իսկ սկսված քաղաքաշինական ծրագրերի համար, նախագծով առաջարկվում է կարգավորել անցումային հարաբերությունները, ըստ որի, եթե շինարարության թույլտվությունը ստացվել է մինչև 2022 թվականի հունվարի 1-ը, ապա դրա շրջանակներում կառուցվող բազմաբնակարան բնակելի շենքի բնակարանների օտարման նկատմամբ նշածը սահմանափակումները առհասարակ կիրառելի չեն լինի առանց որևէ ժամանակային սահմանափակման։ Այսինքն, եթե շինարարության թույլտվությունը ստացվում է մինչև ընթացիկ տարվա ավարտը, ապա այդ բազմաբնակարան բնակելի շենքից բնակարաններ կարող են վաճառվել առանց ժամանակային սահմանափակման, եւ այդ գործարքը այլ հավասար պայմաններում օրենս գրքով սահմանված կարգով կսպասարկվի եկամտային հարկի վերադարձի համակարգի շրջանակներում։ Թերևս այսքանը, եթե լինեն հարցեր, սիրով պատասխանեմ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Հարցեր զեկուցողին։